Փաշինյանը Ալիևին առաջարկել է օր առաջ ստորագրել խաղաղության պայմանագիրը։ Ըստ ձեզ նա ինչու է այսքան շտապում։ Ինքը իրավունք չուներ տենց բան անել։ Դա մեր ժողովրդի ինքնասիրությունի, ամենքի հետ խաղալ է։ Ինքը, մենք իրան ընտրել ենք, արդեն եկել է ժամը, որ իրան դուրս հանենք։ Ինքը մեզ խաբել է, 7 տարվա մեջ ինքը ոչինչ չի արել, ոչ մի իր խոստումը չի կատարել։ Չեմ ասում, որ ինչքան կորուստներ ենք ունեցել, էդ էլ ուրիշ արդեն ստատյա է, ոնց որ ասում են, ինքը իրավունք չուներ այդ բան, ով է իրան այդ իրավունքը տվել։ Մենք իրան ընտրել ենք, մենք հիմա ասում ենք, ընկեր ջան, դու մեզ խաբում ես, կամ էլ ես մի բան էլ չեմ կարող հասկանալ, երբ որ մարդ նման բան է իրա վրա վերցնում, ինքը ընդհանրապես ինչ է պատկերացնում, իրա հետագա թոռների, ծոռների վրա հայ ազգը ինչ պետք է մտածի ու հանգիստ քնելու են արդյոք։ Այդ էլ է մեծ հարց։